Hisai Meyrehan'la Marbest Hareket. Ծնվել եմ Շիրակի մարզ Բանիկյուղում, Բանվորի ընտանիքում, մանկուց տարբեր հարթակներում ես միշտ որոնել եմ ինձ։ Ժամանակ կար, որ գրել եմ, երաժշտությամբ եմ զբաղվել, վերջում հաղթել եմ նկարչությունը, նկարել եմ 27 տարեկան հասակից։ 79 թվերին իրիկունները հավաքում ենք հորակրոջ ստղայի ճարտարապետ Վահակ Ղալտախչյանի տունը, այնտեղ հավաքում էին երաժիշտներ, գրողներ, նկարիչներ և այնտեղ ինձ համար նոր աշխարհ բացվեց։ Մի տարի սկսեցի ինքնուրույն նկարել։ Տրոսյան Հակոբի մոտ ինչ-որ ամիս պարապել եմ, որից հետո հաջորդ տարին 27 տարեկան հասակում ընդունվեցի Թերլեմեջան, ինձ համար քանի որ նկարչությունն էր կարևոր, ինձ համար միջավայրը կարևոր չէր այդքան։ Ընդունվել եմ Գեղարվեստի Ասոցիացիայի ինստիտուտ ու սկսեցինք արդեն մեր գործունեությունը, որովհետև մինչև գիշերվա ժամը 4-ը նկարում էինք, սկսեցին ստեղծագործել, ցուցադրվել։ Մեր ամբողջ նկարչությունը մեր մտածողությունն է։ Չկա առանցին բան, որ մի բան մտածեմ, մեկ ուրիշ բան մենք նկարենք։ Գործը մտքի շարունակությունն է։ Թերլեմեջանում իմպրեսիոնիստներից ազդված, Վան Գոգից ազդված սկսել եմ նկարել, փորձել հասկանալ Վան Գոգին, Սեզանից ազդված ունեցել եմ մի ամբողջ շարք, մի մեծ ցուցահանդես ենք արել երկու ընկերով։ Այս տարիքին բաներ կա, որ մենք ազդվում ենք, դա լինի բնություն, դա լինի մարդ, բայց երբ որ ուսանող տարիներին կարող է 50-50 ազդեցություն լինի, արդեն 60 տարիքում պետք է 60-40 հարաբերություն լինի, ինչքան քոնը շատ լինի, այնքան ավելի օնատ նկարիչ կդառնաս։ Ինչ-որ շարքեր ունեմ, որոնք որ ցուցադրվել եմ դրսում և այդպես ցավով պետք է ասեմ, շատ եմ կարոտում այդ գործերին, բայց դրանք պատճառվել են, գնացել են դրսում, մնացել են։ Ցանկացած մարդ, երևի իր սիրած էակից, սիրած գործից, սիրելի մարդկանցից դժվար է բաժանում։ Արվեստագետներով որոշեցինք, որ մի տարին մենք ամիսը մի անգամ ստեղծագործական պրոյեկտներ ենք անում, ու այդտեղից սկսվեց իմ առաջին ինստալացիան, որ եղավ գոտաններ, որից հետո ջրի պահելու այդ կռորներ, որից հետո ես որոշեցի, որ նշխարներով անեմ պրոյեկտ, և արեցի 365 պլյուս 1 պրոյեկտը, եթե նշխարը որպես սիմվոլ նարիգածում նվիրված բաներ, մտքիս եկա, որ ինքը մարդը, երբ որ ծնվում է, իր կյանքի ընթացքում թրծվում է, և մենք բոլորս երևի լուսաշխարհ ենք գալիս դրա համար, որ կարողանանք մաքրվենք։ Դրա համար որոշեցի կավից անել, նարիգածից քարյակներ կան բոլոր նշխարների վրա։ Ունեցել եմ անհատական ցուցահանդես Գերմանիայում, խմբագային ցուցահանդեսներ ենք ունեցել Լեհաստանում։ Արվեստը ինձ համար գույնի, գծի, ֆորմայի խաղ է, շփվելու միջոց է, որով դու կարողանում ես ձեռք բերել նոր ընկերներ, ճանաչես ինքդ քեզ, ավելի շատ դասերակելու միջոց է, կրթվելու միջոց է։ Նկարչությունը բարդ բան է, նկարչությունը պետք է նվիրյալ լինի մարդ, սա ուրիշ աշխարհ է։ Մեր ժողովուրդը արարող ժողովուրդ է եղել, տարերի խորքից եկած, և իմ ցանկությունը, որ մնա այդպիսին, այդ տեսակի մեջ մնա։